Ավ լրացուցիչ ժամանակ թիմերը մեկական գնդակ փոխանակեցին, իսկ վերջում արդեն 11 մետրանոց արվածաշարում հաջողությունը Նոայի կողմն է, փոփոխություններ։ Եվ հիմա տեսնենք Սերգեյ Վակուլենկո հեռահար հարված եւ բարձր է ստացվում, ոչ անհրաժեշտության դեպքում կարող է փակել նաեւ աջ պաշտպանի դիրքը։ Կան կորուստներ թիմերում, այս գրոյից հետո կխոսեմ, այդ մասին Աղվան Պապիկյան եւս մեկ այդպիսի վերադասավորումներ։ Ընդհանրապես Անատոլի Բայդաշնին, երբ եկավ, 3 կենտրոնական պաշտպանով սխեման էր հենց հիմնականը։ Բալակյան շատ նա փոխանցում է Նենադովիչ եւ գոլ։ Այսպես է վերադառնում խաղադաշտ ուրոշ Նենադովիչը։ Ավելի քան 1 ամսվա բացակայությունից հետո եւ դառնում է գոլի հեղինը Աթի մրցաշարում։ Ահա կրկնապատկերը, Եդիգարյանը խաղաց Մալաքյանի հետ, շատ լավ նկատեց Մալաքյանը Նենադովիչին եւ բարձրակարգ հարձակվողի պես Նենադովիչը այստեղ եզրափակեց գրոհը, որևէ շանս չտվեց Ապակումովին, հա, շատ լավ բացվեց նախ, հասկացավ թե որտեղ է պետք ստանալ գնդակը ու հետո էլ ինչպես հարկն է եզրափակեց գրոհը։ Հակողական ոչի կիսապաշտպանի դիրքում էինք տեստում Սպատառուին, նա հիմա սխալվում է Արարատը, Կարապետյան, Օտուբանջո եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Ինչ կատարվեց հիմա, նախ Մկոյանը շատ տարօրինակ ձևով հիմա սխալվեց եւ հետո էլ Կարապետյանն ու Օտուբանջան միմյանց չհասկացան։ Սպասենք կրկնապատկերին, այստեղ արդեն վերջին հատվածն է, բայց մինչ այդ կարծես Կարապետյանն էր փորձում հարվածել, ինչու խանգարեց նրան Օտուբանջան։ Զարմանալի վրիպում Արարատ Արմենիայի կողմից, Կարապետյան հերվից արված եւ Երմակովը տիրում է գնդակին։ Էդգար Մալաքյան աշխատում է Արարատի կիսապաշտպանը, հետ փոխանցում Մուրադյան, լավ է նկատում առաջ խաղացումը, բրավոյի, եւ այստեղ հեռացնում է գնդակը Խաչումյանը։ Ակտիվացավ Արարատը վերջին 1-2 րոպեների ընթացքում, Արարատ Արմենյան արդեն սեղմում էր մրցակցին եւ այդպիսի ընթացքը այդքան էլ ձեռնտու չէր դաշտի տերերի համար։ Պապիկյան բարձրից փոխանցում եւ փրկում է Դմիտրի Աբակումովը, կրկին Մալաքյանը կիրացնի 1-2 րոպե առաջ հակադարձ եզրից, մոտավորապես այսպիսի տարածությունից Արարատը տուգանային իրացրեց։ Մալաքյան կատարված է փոխանցումը եւ երկրորդ ուշադրության կենտրոնում է Արտակ Եդիգարյանը, կարող է հարվածել նաեւ Խուրցիձեն։ Եվ այսպես Եդիգարյանն է արվածելու, արված հեռացնում է գնդակը Աբակումովը, գլխավորած մրցավարական անձնակազմը։ Հետևենք անկյունայինին, Նենադովիչ չստացվեց արվածը եւ Արարատ Արմենյան հիմա փորձում է հեռացնել գնդակը, Արարատի գրոհը չի ավարտվում, Պրլևիչ արված գոլ։ Անկյունայինի խարկումից հետո Արարատը կրկնապատկում է իր առավելությունը եւ Մարկո Պրլևիչ։ Մենք հիմա կրկնապատկերին, ահա այստեղ Պրլևիչը հաղթեց երկրորդ հարկում, հետո Հումանեսը հեռացրեց Նենադովիչ եւ այո, Նենադովիչը փոխանցում կատարեց գոլին, գումարեց նաեւ գոլային փոխանցում եւ նրա հայրենակիցը դարձավ գոլ եղինակ, այո, Նենադովիչի փոխանցումից հետո Մարկո Պրլևիչը գոլի հեղինակ դարձավ, գնդակը դարպասածողին եւս դիպավ ու հետո հայտնվեց դարպասում, Աբակումովը իրոք ոչինչ չէր կարող այստեղ անել, մոտ տարածությունից հուշկու արված տեսադաշտն էր կարծես փակես ու այդ ամենը հանգեց առաջ Օտուբանջո եւ գնդակը Մկոյանին դիպչելուց հետո հայտնվում է Անգուլոյի մոտ Սանոգո, Զաքարիա Սանոգո աչե տանում գնդակը, Արարատի մի քանի ֆուտբոլիստներ հասցրին նա անջել եւ արդեն դիրքային գրոհի է սա վերածվում, Նարսինգ խաղում է Սանոգոյի հետ, նրան դիմավորեց Կարեն Մուրադյանը, շրջվում է Սանոգոն, կատարում է փոխանցում եւ վտանգավոր իրավիճակ է, անվստահ խաղաց Երմակովը, մտածել Հումանեսը, հիմա ցույց է տալիս, որ պետք էր բացվել Պրլևիչի թիկունք, սակայն Կարապետյանը չէր կռահել թիմակցի մտահղացումը։ Խուրցիձեն չկարողացավ շրջանցել Բուենոին, փոխանցում Կարապետյանին, հակագրվում է Արարատ Արմենյան, Անգուլո կարող է արվածել, Անգուլոն շեղեր արվածը, լավ գործեց Մկոյանը, բայց գնդակը մնում է Արարատ Արմենիայի մոտ, փոխանցում Կարապետյանին եւ Երմակովը ընդառաջ եկավ ու չեզոքացրեց սպառնալիքը։ Նարսինգը ազատորեն մտավ տուգանային հրապարակ, ուներ մի քանի վարկյան թիմակիցների դիրքը գնահատելու եւ որոշում կայացնելու համար, բայց ճիշտ չկողմնորոշվեց, իսկ հիմա
Մանոյանի գերազանց փոխանցում է եւ Նենադովիչի հարվածը։ Արդյոք դա գոհացուցիչ է եւ արդյոք Անատոլի Բայդաշտին կավարտի մրցաշրջանը։ Ակում, որը պատրաստ է երկու անդ մեջ պարտության համար փելկոնեն կավատի ընթացիկ մրցաշարում, սակայն նույնիսկ առանց նրա ներկայության Արարատը հաղթում է։ Նարսինգ Սանոգո բարձր էր հարվածը։ Վրիպումը, որը քիչ առաջ գրանցվեց, գոնե մեկ գոլ կարող էր խփել Արարատ Արմենիան, առնվազն ունեցավ այդ հնարավորությունները, չօգտագործեց, իսկ Արարատը արժանի հաղթանակ տարավ։ Շնորհավորում ենք Արարատի երկրպագուներին, Արարատի ֆուտբոլիստներին, մարզչական անձնակազմին եւ ղեկավարությանը։